Այսօր մարդիկ ուզում են, որ իրենց հարսանիքը լինի ավելի էլեգանտ, շքեղ, յուրահատուկ եւ այդ ձուկերի համար կա destination wedding. Ամենը լսում ենք, որ իշքան հարսանեկանարողություններ ցավոք սրտի չեղարկվել են, իշքան հարս ու փեսաներ սրտի թրթուրով սպասում էին այդ բացալի օրվան, բայց այդ ամեն ինչը այնքան էլ անհուսալի չէ։ Destination wedding-ները առաջարկում են ունենալ ձեր բացալի երազած հարսանիքը ծովափին։ Ավանդական հարսանիքների համար ծախսում եմ իչինում 30-ից 50,000, համատելով destination wedding-ներին այն ծախսում է մոտավորապես 4-ից 8,000 դոլար, իսկ երբեմն all inclusive hotel-ները նաև առաջարկում են անվճար destination wedding-ներ։ Ունենալով ձեր հարսանիքը ամենամոտիկ եւ հարազատ մարդկանց հետ, ձեր destination wedding-ը ոչ թե տևում է 1 օր, այլ ձեր մասնակիցները վայելում են մի քանի օրեր այդ all inclusive resort-ներում։ Հյուրանոցները ունեն destination wedding coordinator-ները, որոնք ձեր հետ են աշխատում ամենափոքր դիտելների վրա, որպեսզի այդ process-ը լինի հաճելի։ Կախված ձեր հյուրերի քանակից կան տարբեր տեսակ destination wedding-ի փաթեթներ, եւ դրանց մեջ ներառվում է արարողությունը, արարողությունը լողափին կամ կազիբոյում, շամպայնի ընդունելություն եւ ձեր ճաշկելույթ պարահանդեսը կարող եք ունենալ իրենց որևէ մասնակցած ռեստորանում կամ բացօթյա կարող է սեթափարվել, եւ այն միշտ կարող եք նաեւ զարդարել ձեր ցանկացած ծաղիկներով, ձեր ճաշակի եւ ինչպես նաեւ ձեր սենթրփիսերով։ Հյուրանոցները առաջարկում են նաեւ իրենց պրոֆեսիոնալ վիդեո եւ ֆոտո նկարիչներին, DJ-ներին, իրենց լուսային եւ ձայնային պրոֆեսիոնալ ինժեներներին, բայց ինչպես նաեւ կարող եք ձեր հետ տանել նաեւ ձեր սիրված DJ-ներին կամ արտիստ երգիչներին։ Շատերը տեսել եւ վայելել են մեր կազմակերպած իվենտները, եւ մենք սիրով պատրաստակամ ենք կազմակերպելու ձեր երազած հարսանիքը ծովափին։